հետ կռիվ տալիս։ Այդ Բելլա կոչվածը մենակ իր կյանքը դասավորելու մասին է մտածում։ Օֆո ջան, ես ամեն ինչ պարզել եմ։ Դե ասա, եթե երեխես իրոք հիվանդ է, ինչի՞ մերը հետը չի մնում հիվանդանոցում, հա՞։ Իսկ ինչ գիտես չի մնում։ Գիտեմ, իմացել եմ, պարզել եմ։ Այդ Բելլա կոչվածը մեկ-մեկ գնում է երեխին տեսնում ու հելի գնում է իր գործերով։ Բա դա մայրա։ Ուֆան, չգիտեմ, չգիտեմ։ Շատ վտանգավոր բան է ստանում անում։ Օֆո ջան, ցավը տանեմ։ Այն քո ձևերով է, հիշում ես, այն քո ձևերով մի կերպ իջացրու էլ երեխու ջերմությունը, ցավը տանեմ։ Չգիտեմ, չանեմ, չգիտեմ։ Լավ, գնա քացախպեր, ու մեկ էլ մի երկու կտոր բրդից շորպեր։ Համեռնեմ ջանի, թեսա բերում։ Շատ ուրախ եմ նույն, որ նման բան ես որոշել։ Սա մենակ թե ստացվի։ Մեծ պապան դեռ տոմսերից ոչ մի ձայն չի հանում։ Կստացվի, ես համոզված եմ, որ կստացվի։ Մտեք։ Մեր, պրամը կեզ ականչում։ Ինձ։ Լավ, հիմա կգամ, մերսի։ Լավ։ Ինչ ա ուզում քեզնից։ Չգիտեմ, երևի էլի դասերից ես կամ իմ աշխատանքից հարցնելու։ Լավ, ես գնամ, դենամ, ինչ ասում, բայց էլ չեմ բարձրանում, միանգամից աշխատանքի կգնամ, լավ։ Մերցան, մենա։ Կանչում եք։ Լավ կլինի, որ արդեն սկսես հետս դույով խոսել, Մերի ջան։ Չգիտեմ, դեռ չեմ կարող։ Սա վերցրու։ Կգնաս քո համար բեմական շոր կառնես։ Ես ուզում եմ, որ այդ համերգի օրը ամենագեղեցիկը դու լինես, աղջիկ ջան։ Վերցրու։ Բայց դու քիչ գիտեք, ինչ արժի բեմական շորս։ Ինչքան էլ լինի, այս փողը հաստատ կհերիքի։ Վերցրու։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, աղջիկ ջան։ Տենում ես դրան, ոնց էլ դասավորեց բախտը, ճիշտ են ասում էլի, մարմանդ գետից վախեցի։ Դե ինչ, ձեզ հաջողություն և համբերություն եմ մաղթում, և ամենակարևոր առողջություն։ Եթե հանկարծ հարցեր կառաջանա, խնդրեմ, կապի մեջ եղեք։ Շատ շնորհակալ ենք, կապի մեջ կլինենք, դե գնացինք։ Դե արի գնացինք, մամ ջան, արի։ Մամ, արի գնանք, դու մեզ հետ ես ապրելու։ Ինկա, ինչ էլ ապ, չեք գալիս։ Պապ, մի հատ արի, էլի։ Ինչ էլ ապ։ Լավուրա, քեզ տուն ենք տամ, չես գալիս։ Դե արի, արի գնանք տուն։ Մամ ջան, արի գնանք, հա։ Մամ, արի գնանք։ Thank you.
Ներսես ատեղես? Հա, ոչ բան։ Ներսես ինչ կնկարած մնա։ Մեր գլուխ այսօր խառնա մի քույն ենք ման գալիս։ Նորություն չկա։ Չէ, հերթով սաղ բարեկամների տներն են գնում։ Հələ որ ոչ ոք ոչինչ չգիտի։ Դու մի անգծած ես տեղ կմնամ, նորություն կլնի կզանգես գոսպար։ Լավ եղավ։ Աստեղ շատ եմ եղել։ Բարև ներսես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր դու ես դիժորնին։ Հա։ Մենք վերջցինք մի հովտեղ գնանք, ավելի լավ տեղ չգտանք։ Հա, այդ հարցում շատ ճիշտ ես։ Ամեցեք։ Նստի, ես հիմա կգամ։ Ինչ կցանկանաք։ Ուրեմն մնացածները։ Իրանց գործերով դուրս են եկեն։ Էլիսարա հետ։ Ներսես լավ էլի, ոչինչ չասես։ Դու գնա Սուրենի հետ նստի, ես հիմա բոլորիս սուրճ կեփեմ։ Չեմ հասկանում, ինչի ես կանչել, մամ։ Ինչի ես այդ տոնով խոսում։ Չհասկացա, բայց ինչի ես այդտեղ կանչել, տունը չէին կարա հանգիստ խոսանք, մամ։ Չէ։ Էստեղ է հարմար։ Էստեղ էի ուզում խոսել, էստեղ էլ որոշեցին։ Ես էլ եմ այդ ասում, մամ։ Եթե ինչ-որ բան կար, կանչեիր, գայի տունը կնստեին, կզրուցեինք։ Կարող է ինչ-որ բիզնես լեգիոնի հետ կապված հարցեր կան։ Եթե տենց խնդիրներ կան, ուրեմն պիտի Հայկին կամ Վահանին ասեիք։ Իրանք էս հարցերից լավ գլուխ են հանում։ Իսկ դու ինչ գործերից ես լավ գլուխ հանում, Դավո։ Այսինքն։ Դու հիմա նյարդայնանում ես, երևի շտապում ես, հա, գործեր ունես։ Հա, մամ, շտապում եմ ու գործեր ունեմ։ Հա, նկատել եմ, վերջերս շատ գործունյա ես դարձել։ Լավ չի, մամա։ Հա, Դավո, վատ է։ Էն ինչով, որ դու զբաղվում ես, շատ վատ է։ Հա, Դավո, ես ամեն ինչ գիտեմ։ Այ Զաքար, ես քո մարդ ասողի։ Ինչ Զաքար, ես ի՞նչ մեղքուն եմ, դու ես մեղավոր։ Վրամի այդ գործ ես բռնել, դրա պատճառով էլ ամեն ինչ ջրի էր ես դուս եկավ։ Էդ ո՞նց։ Ուղեղիս մեջ միայն մի բան չի տեղավորվում, էդ ի՞նչ ա խելքդ փչել, որ էդ տեսակ գործի մեջ ես մտել, Դավո։ Հլը մի րոպե, էդ ո՞նց ա եղել, որ վրամի միջոցով ա բացահայտվել։ Վրամը մամայից փող ա ուզել, համոզել ա, որ էդ գործը իբր ձեռը դու գործ ա, որ բիզնես լիգիոնի փողերով էդ ապրանք ա առնի։ Այ հորս Սարև, էդ մարդը լրիվ խելքը թռցրել է, հա։ Չէ, առաջին անխելքությունը դու ես արել, Դավո։ Դու քիչ էիր, հիմա էլ մաման։ Լսի, այ տղա, մենք քո մասին ենք մտածում, ուզում ենք քեզ փրկել, դրա համար էդ ապրանքը դու ինձ պիտի տաս։ Այսինքն մեզ պիտի տաս, էլի ինձ ու նվարդին, մենք գիտենք այդ ապրանքը ոնց իրացնենք, եղավ։ Չէ, չեղավ։ Մամ կներես, բայց դուք էիք պակաս, որ ինձ ասեիք, թե ես ինչ անեմ ու իմ գործերը ոնց դասավորեմ։ Էդ ոնց ես խոսում, մի հատ էլ խփի։ Քեզ հետ ինչա կատարվում, Դավո։ Ոչ մի բան, ուղղակի հազիվ ինքնուրույն գործ եմ սկսել, չեք թողում մարդ շարժվի։ Գործ, հա, էդ ինչ գործ ես սկսել, կարող ես ասել։ Էդ արդեն իմ գործն է ու ես գիտեմ, թե ինչ եմ անում։ Ես ինքս տակից դրա դուս կգամ։ Խնդրեմ, լրի վերեխ ու խելք։ Այ տղա, մենք քո համար ենք մտածում, քո մասին։ Ով ես եմ երեխա։ Բա ինչ ես, քթիցը 2 մետր են կոն, ոչինչ չես տեսնում։ Դավո, խնդրում եմ, վերջ դուր այդ համառությանդ, արի նստենք, խոսենք, հասկանանք ինչ ա կատարվում ու մենք ինչ կարող ենք անել։ Ուրեմն լսի, մամ, հանկարծ այդ վրամին փող չտաս, ինչքան էլ որ քեզ կհամոզի, ոչ մի կոպեկ չտաս։ Ես կգնամ իր հետ կխոսամ ու իմ հարցերը կպարզեմ, եղավ։ Իսկ հիմա դու ինձ լսի, Դավո։ Մամա, եթե նորից պիտի սկսես ինձ համոզել, չարժի, հաստատ չարժի, ավելի լավ է ես գնամ։ Չէ, Դավո, ոչ մի տեղ էլ չես գնա, դու հիմա կնստես ու ինձ կլսես։ Ասա, լսում եմ։ Ուրեմն էսպես, դու մեզ կասես ապրանքի տեղը, մենք այդ ապրանքը կբերենք այստեղ ու բիզնես լեգենդ։ Չէ, մամա, իմ պատասխանը չէ նա, ոչ։ Բիզնես լեգիոնը ես գործ հետ ընդհանրապես կապ չունի։ Դավո, որ ասում էիս, այդ խոսալ չի լինի։